Մարդու կյանքը Հայաստանում արժեք չունի, համոզվել է փաստաբան Մուշեղ Շուշանյանը։ Մարդիկ առանց հիմքի հայտնվում են կալանավայրերում, նրանց նորմալ պրոֆեսիոնալ բուժօգնություն ցուցաբերելու պայմանները, հնարավորությունները բացակայում են։ Մուշեղ Շուշանյանի պաշտպանյալը Իրանը հայ գործարար 65-ամյա Ժորժիկ Բաղումյանը, ով օրերս մահացավ կալանավայրում, կալանքի տակ էր 2012 թվականի հոկտեմբերի 27-ից։ Նա մահացավ կալանքի ժամկետը հերթական անգամ 2 ամսով երկարացնելուց 2 օր հետո։ Նա տարապում է բազմաթիվ հիվանդություններով։ Մասնավորապես 2004-ին նա տարել է սրտամկանի ինֆարկտ, շաքարային դիաբետով է տարապում, հիպերտոնիկա։ Պաշտպանը Բաղումյանի մահվան մեջ մեղադրում է գործը քննող քննիչին, դատախազին, առաջին և վերաքննիչ դատարանների դատավորներին, ովքեր արտոնել են նրա կալանքի ժամկետի երկարացումները, անտեսելով առողջական վիճակը։ Ժորժիկ Բաղումյանը մեղադրվում էր առանձնապես խոշոր չափերի 41 միլիոն դրամի հարկերի վճարումից խուսափելու մեջ։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ հենց նախաքննության մարմինը հնարավորություն կտա համոզվելու այդ դրա արկայության մեջ համապատասխան մասնագետների հետ խորհրդակցելուց հետո այդ գումարը կվճարվի։ Բաղումյանի ընկերությունը էլեկտրական մարտկոցներ էր մատակարարում։ Փաստաբանը համոզված է, որ Իրանը հայ գործարարին մեկուսացնելով ցանկանում են տիրել նրա բիզնեսին։ Մեղադրանքը առաջադրվել է մի շարք անձանց ցուցմունքների հիման վրա, ովքեր վստահաբար կարող էին շահագրգռություն ունենալ իրեն ունեզրկելու և իրա բիզնեսներին տիրանալու մեջ։ Իր պաշտպանյալի մահվան առիթով փաստաբանը հանցագործության մասին հաղորդում է պատրաստում։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԵՊՖ։